այսօրվա թեման է թանկագիներս, փոխանակում խաչի վրա։ Շատ կարևոր մի թեմա ինձ համար համենայն դեպս, եւ կարծում եմ եւ վստահ եմ, որ ցանկացած քրիստոնյա, ցանկացած հավատացյալ պիտի հասկանա իրականում ինչ կատարվեց խաչի վրա։ Մենք պիտի դա գիտակցենք, պիտի դա հասկանանք եւ դա պահենք մեր մտքերի մեջ, մեր սրտերի մեջ, որովհետեւ գիտես ամբողջը այնտեղ վճռվեց։ Ամբողջ մարդկային պատմությունը այնտեղ էր, խաչի վրա էր։ Եվ դրա պատասխանը տվեց մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը։ Որովհետեւ եթե մենք չհասկանանք իրականում ինչ կատարվեց խաչի վրա, ինչը ինչի հետ փոխվեց, ինչ էր այնտեղ կատարվում, մենք չենք կարողանա ժառանգենք այն, ինչը որ մեզ է պատկանում։ Մենք դա բաց կթողենք ուղղակի։ Մենք չենք ունենա հաղթանակած կյանք, հաղթական կյանք։ Լավ, փոխանակում խաչի վրա։ Ես գիտես, ես մի բան եմ նկատել, որ այս աշխարհում գրեթե ամեն բան վաճառվում է։ Այնպես է ստացվել, որ գրեթե ամեն բան պտտվում է առ և տրի շուրջ։ Օրինակ մի այսպիսի պատմություն եմ ես լսել, միգուցե պատմել եմ այստեղ, արդեն չեմ հիշում։ Մի մարդ կար, նա շատ էր սիրում հավաքել այսպիսի հին ռետրո մեքենաներ, կոլեկցիա էր հավաքում, հա, կոլեկցիոներ ռուսենով այդպես է կոչվում, և մի եզակի մեքենա նա ուղղակի դրեց սայթի մեջ գլուխ գովալու համար, ինտերնետ քարտակում գցեց, որ տեսեք ինչ լավ մեքենա ես ունեմ, ու տա կգրեց չի վաճառվում։ Եվ մի մեծահարուստ պարապ մեկ, ասեց, հիմա կտեսնենք, վաճառվի թե չի վաճառվի։ Եվ սկսեց գին առաջարկել նրան, սկսեց $10,000 ասենք, չի վաճառվում։ Եվ երբ որ արդեն գինը հասավ միլիոնների, նա ուղղակի խաղ էր խաղում, հա, այդ կալիքսաների հետ, երբ որ արդեն գինը հասավ այնպիսի մի գումար, կլորի գումար կազմեց, նա ասեց, լավ, կվաճառեմ։ Այսինքն նա ասեց, տեսա, որ դու սխալ էիր ի սկզբանե, այն վաճառվում էր, դու դա չգիտեիր ուղղակի, մնում էր լավ գին տալ տրան։ Եվ գիտես, գրեթե ամեն բան այս աշխարհում պտտվում է առևտրի շուրջ։ Գրեթե ամեն բան գին ունի այս աշխարհում, և ոչ միայն աշխարհում, հոգևոր աշխարհում նույնպես, ցավոք սրտի, վաճառվում է և գնվում է։ Սատանայի անկման պատճառն էլ հենց սա էր։ Առևտուր եղավ և նա վաճառվեց, և նա անկավ։ Եսայի մարգարեություն 14-րդ գլուխ, 12-ից 14 խոսքերը, ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտյան արյուսյակ, արշալույսի որդի, գետնին տապալվեցիր, դու որ ոտնակող էիր անում ազգերին, ինքդ ասում էիր քո սրտում, երկինք կելնեմ, իմ գահը կդնեմ Աստծո աստղերից էլ վեր, կնստեմ աստվածների ժողովի լեռան վրա, հյուսիսային ծայրամասում, կբարձրանամ ամպերի գագաթին, կնմանվեմ ամենաբարձրալին։ Գիտես, ամեն բան սկսվում է սրտից, հենց այստեղից։ Հիշում ես, ամեն զգուշությունից առավել զգուշացիր, որտեղից, քո սրտից, որովհետև այնտեղից է կյանքի ելքը։ Նա ինքն իր սրտի մեջ, առևտրի մեջ ընկավ, ինքը իր հետ սկսեց առևտուր անել։ Սա կոչվում է ներսի արժեքների փոփոխություն, հա՞, դա այդպես է, չէ՞, ինչ է առևտուրը, տալ մի բան, ինչ-որ մի բանի դիմաց, դու համաձայնում ես, ես ինչ իրը տաս, ինչ-որ մի բանի դիմաց, սա նորմալ է, չէ՞, առևտուրը սա է, սա ներսի արժեքների փոփոխություն է, տալ մի բան, ինչ-որ բանի դիմաց, տալ դիրքը, ինչ-որ մի բանի դիմաց։ Գիտես, քանի ու քանիսն են իրանց դիրքերը զիջել ինչ-որ բանի դիմաց։ Եկեղեցում տալ ծառայությունը ինչ-որ մի բանի դիմաց։ Գիտես, քանի ու քանի ծառայողներ են ընկել սրա մեջ, իր հետևից տանելով շատ մարդկանց սխալ ուսմունքի մեջ, սխալ վարդապետության մեջ, սխալ ինֆորմացիայի մեջ, նրանք ուղղակի վաճառվում են։
Եվ Սատանան հիմար չի այն այսպես գա պոզով ու փոչով, ինչպես մենք պատկերացնում ենք, ու ասի, «Բարև ձեզ, ես պարոն Սատանան եմ»։ Նա երբեք չի գա այդ տեսքով, որովհետև ցանկացած մարդ կփախնի դեպի Աստծո գիրկը։ Համար ինքը միշտ էլ գալիս է գեղեցիկ։ Ուպուշ, սիրուն, արշալույսի որդին, լույսի կերպարանքով, ճշմարտանման, գիտես ամենավտանգավոր սուտը որնա։ Ամենավտանգավոր սուտը դա ճշմարտության նման սուտն է։ Ճշմարտան նման, որ ինքը շատ մոտիկ է ճշմարտության, սա ամենավտանգավոր սուտն է։ Եվ գիտես, տալ ծառայությունը դա ինչ-որ մի բանի դիմաց։ Գիտես, քանի ու քանի մարդիկ, ովքեր որ պիտի ուղակի փառաբանեին Աստծուն, երկրպագեն եւ շատերին բերեին դեպի Տիրոջը, ուղակի ճանապարհի կեսին կանգնել են, որոշում են կայացրել, որ գիտես, աշխարհ ինձ ավելի լավ կվճարի, աշխարհում ես ավելի լավ կհաջողվեմ, աշխարհում իմ փառքը ավելին կերևա, աշխարհում ինձ հերոստացույց ավելի լավ ցույց կտա, ավելի շատ ցույց կտա, ես ավելի հայտնի կլինեմ, եւ վաճառել են իրենց ծառայությունը, իրենց փառաբանությունը, վաճառել են իրենց դիրքը, ինչ որ մի բանի դիմաց, սա կոչվում է առևտուր։ Ավելին ասեմ, տալ սրբությունը ինչ որ մի բանի դիմաց։ Ես սիրում եմ այսպես արտահայտվեմ, դու սուրբ ես միջև որ պահը։ Տալ արդարությունը ինչ-որ մի բանի դիմաց։ Սա առևտուր է թանկագիներս, որ շատ հաճախ կատարվում է հենց քրիստոնյաների սրտի մեջ, իմ եւ քո։ Իմ եւ քո։ Ցանկացած մարդուն այս աշխարհը կուզենա գնի, չարը կուզենա գնի, Սատանան կուզենա գնի, եւ կսկսի հենց քեզանից, հենց ինձանից։ Որտեվ դու բանալի մարդ է շատ շատերի համար, քեզ կուզենա գնի հեռացնի, որպեսի շատերին հասնի։ Լավ, շարունակենք Արուսակի մասին խոսել թեման, Եզեկիել 28-րդ գլուխ, մի փոքր երկարա, 12-ից 19 խոսքերը, այստեղ է բանալին։ Նայք ինչ է ասում Տերը հենց Արուսակի մասին։ Դու կատարելության կնիքն ես։ Պատկերացնում ես կատարելության կնիքը, պիչած совершенства։ Չկար դրանից ենկոմ կատարելություն։ Նա ստեղծված էր որպես կատարյալ էակ։ Դու կատարելության կնիքն ես, լի իմաստությամբ եւ կատարյալ գեղեցկությամբ։ Այո, այժմ նրանից այդ գեղեցկությունը վեկալված է, որովհետեւ մեղքը նրան ապականել է, բայց իմաստությունը նրա հետ է, իմացիր։ Նա հիմար էակ չի։ Շատ-շատեր ես մտածում են, գիտես, սենց կխապենք, բան կանենք, կֆրստենք Սատանային, հայավարի սենց տակով կմտնենք, ընտեղից դուրս կգանք, չես կարա։ Իմաստությունը նրա հետ է։ Աստծո պարգևը զղջալ չունի։ Աստված երբ որ մի բան տալիս, ա մնում է։ Բայց գեղեցկությունը նրա ապականվեց մեղքի պատճառով, բայց իմաստությունը մնացել է։ Եվ ցանկացած քրիստոնյա, որ ինքը ունի պարգև, այդ պարգևը մնում է մարդու մեջ։ Ինչ կյանքի մեջ էլ ինքը մտնի, իմացիր, պարգևը զղջալ չունի։ Նայում ու զարմանում ես, հայտնաբերվում են ծառայողներ եւ հովիվներ, որ մեղքի կյանքով են ապրել դարեր, ներեգություն, տարիներ շարունակ։ Հետո ասում ես, ինչպես, ինչպես էր պարգևը գործում։ Աստված չի վերցնում պարգևը։ Եվ մենք այդ ամեն մի քանքարի համար, մնասի համար վաղ թե ուշ պատասխան կտանք։ Եթե մենք շարունակում ենք ապրել այդ կյանքով, մեղավոր կյանքով, այդ պարգևը գործում է միևնույն է, մի օր կանգնելու ենք Տիրոջ առաջ, ու Տեր ասի, այդ մնասը, որ քեզ տվել էի, քո սիրուն աշխերի համար չէր, դա պիտի ինձ ծառայեր, այլ ոչ թե քեզ։ Ամեն։ Նայք ինչ ասում, 13-րդ խոսք, «Եդեմում Աստծո պարտեզում էիր, քո ծածկոցն էին բոլոր պատվական քարերը, սարդիոն, պազիոն, ադամանդ, ոսկեքար, եղեգնաքար եւ հասպիս, շափյուղա, կարկեհան, զմրուխտ եւ ոսկի»։ Աստորեն պարզվում է, որ ոսկին ինքը քար է։ Գործված քեզ համար։ Քո թմբուկների եւ քո սրինգների գործը քո ստեղծման օրը պատրաստվեց քեզ համար։ Դու օծված էիր պահապան քերովբեի նման, եւ ես քեզ այդպիսին կարգեցի։ Նայեք ուշադիր, Աստծո սուրբ սարի վրա էիր, հրե քարերի մեջ էիր քայլում, հասավ Եհուզացին։
Մի քիչ վերև ես կարդացի, չէ՞, Եսայի մարգարեության մեջ 13-ի 14-ի 3-ը, որ ինքը իր սրտում ասեց, կբարձրանամ Աստծո լեռը, կբարձրանամ եւ կնստեմ Աստծո որտեղ, գահի ինչ է, գահի կողքը, կբարձրանամ ամպերի գագաթին, կնմանվեմ բարձրալին, երկին կելնեմ եւ իմ գահը կդնեմ Աստծո աշխարից էլ վեր, կնստեմ Աստվածների ժողովի լեռան վրա, հյուսիսային ծայրամասում, իսկ այստեղ արդեն գրվածա, որ դու ոծված էիր պահապանքերով բերի նման եւ քեզ եւ ես քեզ այդպիսին կարգեցի, Աստծո սուրբ սարի վրա էիր, հրեք քարերի մեջ էիր քայլում, հասավ Եհոզածին, ինքի սրտում ասեց, իմ աթոռը կդնեմ բարձր, կբարձրանամ, կնմանվեմ բարձրալին, հասավ իր ուզածին, հասավ։ Գիտես, երբ որ մարդիկ սկսեցին աշտարակաշինությունը բաբելոնյան, Աստված տեսավ, ասեց, մի բան որոշել են, անպայման կհասնեն իրանց ուզածին, եթե մի բան որոշել են, կանեն, նա էլ հասավ, հասավ, Աստված թույլ տվեց այդ բարձրունքը, որ նա հասնի այդ բարձրունքին։ Գիտես, ամեն մի բարձրունքի համար, որ ես եւ դու մենք հասնում ենք, ամեն հաջողությունը միշտ էլ ձեր-ձերքի է քայլում հպարտության հետ, իմացիր, հենց որ դու հասնում ես մի բարձրունքի, հենց որ դու հասնում ես մի բանի, որ շատ ես երազել, ցանկացած ոլորտում, մեկը որպես երգիչ, մեկը երգչուհի, մեկը դերասան, մեկը չգիտեմ արվեստագետ, մեկը արվեստավոր եւ այլն, հա, ցանկացած, մեկը ծառայող, մեկը չէ ծառայող, իմացիր, այդ ամեն բարձունքի, այդ որ դու հասնում ես, միշտ էլ հպարտությունը կգա, որպեսզի քեզ ծափարի, ասի հալալա քեզ, գիտես ինչի համար, քեզ գցելու համար։ Եվ նա ինքը իր սրտում ասեց, որ ես ուզում եմ բարձրանամ, եւ Աստված թույլ տվեց, բարձրացիր, տեսնենք ինչպես կդիմանաս այդ բարձունքներին։ Կարևորը, որ մենք դիմանանք այդ բարձունքներին։ Դու քո ստեղծման օրից կատարյալ էիր քո ճանապարհներում, մինչև որ քեզանում անիրավություն գտնվեց, որտեղ էր անիրավությունը, 16-րդ խոսք, քո առևտրի առատության պատճառով քո ներսը բռնությամբ լցվեց եւ դու մեղանչեցիր։ Մեր սրտի մեջ առևտրի առատության պատճառով մեր ներսը բռնությամբ լցվում, եւ մենք մեղքի մեջ ենք ընկնում հենց այդտեղ, երբ մենք առևտուր ենք սկսում տալ ինչ-որ մի բան, ինչ-որ մի բանի դիմաց, տալ ժամանակըդ ինչի դիմաց, որտեղ ես ինչ ցանում, որ ինչ հնձես, մարմինի մեջ ցանողը ապականությունը հնձելու, չար ամեն ինչ կանի, որ գնի մեզ, հասկանում ես ամեն ինչով, միտարքիր բան կդինի քո առաջ, կասի փոխարինիս Աստծո խոսքով, քո ժամանակը, որ դու պիտի տաս Աստծո խոսքը կարդալուն, ընթերցելուն, ինքը քեզ ուրիշ բաներով կարա գնի, ու ասա, որ հաջողվում ա նրան, թեզ միակ մեղավորն եմ այստեղ կանգնած, շատ հաճախ նրան հաջողվում ա, այո, գնել մեր ժամանակը, այն ժամանակը, որ մենք պիտի տանք Աստծո խոսքը ընթերցենք, այն ժամանակը, որ մենք պիտի տանք աղոթքին, այն ժամանակը, որ մենք պիտի տանք երկրպագությանը, առանձնանալու Տիրոջ հետ, եվ ես քեզ որպես պիղծ հեռացրեցի Աստծո սարից եւ քեզ ոչնչացրի, ով պահապանքերով բե, քեզ արտաքսեցի հրեք քարերի միջից, սիրտը քո գեղեցկության պատճառով գորոզացավ, քո պայծառության պատճառով դու ապականեցիր քո իմաստությունը, ես քեզ գետնին գցեցի, թագավորների առաջ քեզ տեսարան սարքեցի, որ իրենց աչքերը սևեռեն քեզ վրա, քո աներունությունների շատությամբ, քո անիրավ առևտրով բղծեցիր քո սրբարանները, նորից առևտրի մասին է խոսում, քո անիրավ առևտրով բղծեցիր քո սրբարանները, ուշադրություն, մի շատ հետաքրքիր տեղ, ես քո միջից կրակ հանեցի եւ այն սպառեց քեզ, գիտես, այն կրակը, որը նրան ներսում էր, երբ որ դուրս եկավ, այդ կրակն էլ նրան սպառեց, գիտես, ցանկացածից ներսում Աստված կրակ ա դնում, մեր մեջ կրակ կա,
Այդ կրակը պիտի մեզ ներսից մաքրի ամեն ժամանակ, ասա ամեն։ Գիտես կրակը մեր ներսում ինքը ինչա ինչ դեր ատանում, մաքրողի դեր ատանում, ինքը մեզ մաքրում է, բայց հենց այդ կրակը մեզանից դուրս է գալիս, այդ կրակը մեզ սկսում է սպառել։ Այդ կրակը մեզ սկսում է ոչնչացնել։ Այդ կրակը մեզ սկսում է վառել։ Դու չես կարող կրակը քո փեշի մեջ պահես եւ չվնասվես։ Չես կարա։ Այն քեզ կվնասի, այն քեզ կայրի։ Դամասմա Ե այն կրակը, որ քո ներսում է, ես քո մեջից հանեցի, հիմա այդ կրակը քեզ սկսեց սպառել, վառել, փչացնել, ոչնչացնել։ Ահա պատճառը, պատճառներից մեկը շատ քրիստոնյաների անկման, որ կրակը, որը նրանց ներսում է եւ նրանց մաքրում է եւ դու այդ կրակի տարածողն ես, վարակողն ես, այդ կրակ, երբ որ մեջից դուրս է գալիս, այն սկսում է քեզ փչացնել։ Այն սկսում է ծառայողին փչացնել, քրիստոնյային փչացնել, այն սկսում է ապականել։ Այս կսում են ուրիշներին, գիտես ինչ անել, վառել ուղակի սխալ կրակով։ Երբ որ հասկանում ես այն կրակը, որը քո ներսում էր, դու մաքուր էիր, դու հանդիպում էիր մեկի հետ, խոսում էիր Աստծո մասին, օրհնում էիր նրա տունը, նրա ընթացքը, ինքը Աստծով էր լցվում, ինքը ուրախությամբ էր լցվում, բայց երբ որ մարդ հեռանում Աստծո կրակից, այդ կրակը մեջից դուրս է գալիս, ինքը երբ որ հանդիպում է մարդուն, հիասթափություն է գալի Աստծո նկատմամբ։ Կան չէ նման մարդիկ։ Խոսում ես նրա հետ, էլ ապրելը չի գալիս։ Խոսում ես նրա հետ, հիասթափում ես եկեղեցու սարայողներից եւ այլն, ինչի՞ց հասա։ Կրակը դուրս է եկել, բայց նրա գոքն անգել, ես սկսում եմ նրան փչացնել։ Ուղիղ այսպես էլ մեր կյանքերի մեջ է, երբ որ այդ կրակը մեր ներսից դուրս է գալիս։ Եվ դա շարունակում է երկրի վրա քեզ մոխիր դարձրի բոլորի, բոլոր քեզ նայողների աչքի առաջ, 19-րդ խոսք, ժողովուրդների մեջ քեզ բոլոր ճանաչողներն ապշեցին քեզ վրա, դուր սարսափելի վախճանի հասար եւ հավիտյան չքացար։ Հանկագիներս, երբ սկսվեց այս ամենը, երբ որ նա իր ներսում սկսեց առևտուր անել իր հետ, հենց ինքն իր հետ, այս ամենը սկսվեց հենց այդ ժամանակ, երբ որ նրա ներսում սկսվեց առևտուրը։ Հանկագիներս, մենք շատ ուշադիր պիտի լինենք մեր ներսի մարդու նկատմամբ։ Ոչ արտաքին մարդու նկատմամբ, շատ շատերը սիրում ենք, հա, դա փարիսեցիությունն է։ Հիսուսը ինքը ասեց, որ դա փարիսեցիություն է, որ դու բաժակի միայն դրսի մասին ես մտածում։ Միայն բաժակի դուրս ես գեղեցկացնում։ Քո հոգնա միայն գեղեցիկ ներկայանալ մարդկանց առաջ, քո հոգնա միայն գեղեցիկ ցույց տալ բաժակը, բան ներսում ինչ է կատարվում։ Համար Տեր ասեց, դուք նման եք այն ծեփած գերեզմաններին, որ ամեն տարի գնում եք եւ սկսում եք սպիտակացնել այդ քարերը, կարծելով, որ գիտեք պուպուշացնեմ, բայց ներսում, ներսում ոսկորներ կան, փտած ոսկորներ, մահացած վիճակ, մեռած վիճակ։ Այդ դուք նման եք այդպիսի գերեզմաններին, Տեր ասեց։ Դա փարիսեցիությունն է, երբ որ դու աշխատում ես ամեն բան անել պուպուշ երևալ մարդկանց առաջ։ Էբա Տերը, Աստված, մենք խոսք շատ լավ գիտենք, չէ՞, որ Տերը սրտերն է քննում։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք Գեր ուշադրություն դարձնենք մեր ներսի մարդու, մեր ներսի անձի նկատմամբ։ Նրան տանք ազատություն, ազատություն նրան տանք Սուրբ Հոգու մեջ, բայց եւ սանձենք խաչի վրա։ Որիս եմ ասում, տանք նրան ազատություն Սուրբ Հոգու մեջ, բայց սանձենք նրան խաչի վրա։ Մենք կատարյալ ազատ ենք, երբ որ խաչակից ենք Քրիստոսին, ասա ամեն։ Ահա քո կատարյալ ազատ վիճակը, երբ որ դու խաչված ես Քրիստոսի հետ մեկտեղ, դու այդ ժամանակ կատարյալ ազատ ես, ազատ քո մարմնավոր ցանկություններից, ազատ քո մարդկային մտածելակերպից, ազատ ամեն նման բաներից, դու այդ ժամանակ կատարյալ ազատ ես, երբ որ դու խաչված ես Քրիստոսի հետ։ Եվ որ Պողոս Առաքյալ ասեց, ես սարասպյալ սը Քրիստու, ես նրա այդ խաչակից եղա, ես կծվեցի նրա խաչին, եւ այլևս ես չեմ ապրում, այլ Քրիստոսն է ապրում ինձանում։ Եվ որ հոգով սպանում ես մարմնի գործերը, եվ որ թլպատում ես սրտի չար խորհուրդները, եվ որ թլպատում ես քո լեզուն, քո աչքերը, քո ցանկությունները, այդ ժամանակ ես դու կատարյալ ազատ, եթե դու քո հոգով սպանում ես մարմնիդ գործերը, ասա ամեն։
Այսպիսով Սատանան վայր ընկավ Աստծո սուրբ ներկայությունից եւ սկսեց ապականել նրա առաջագործությունը։ Մուրը հանել, փչացնել եւ նա սկսեց մարդուց առաջագործության պսակակրից։ Վինես տվարենիա։ Որտեւ Ադամը մարդը առաջագործության պսակակիրն էր։ Աստված ամեն բան ստեղծեց, արարեց, գեղեցիկ եւ ինչ որ արարեց, նա տեսավ, որ բարի է։ Եվ Ադամը մարդը դարձավ առաջագործության պսակակիրը։ Եվ ինչպես արեց, մենք սրա մասին շատ ենք խոսել, նա օգտագործեց հայտնի 3 զենքերը, որոնք են այդ զենքերը, ով հիշում, ով կհուշի ինձ։ Սատանեն ինչ զենքեր ունի, հայտնի են մարմնի այդ աշխարհի զենքերը։ Հայտնի են աշխարհի զենքերը, Հովանեսի նամակի մեջ է գրված. աշխի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս կյանքի ամբարտավանությունը, որը Աստծուց չի, այլ չարից է, այս աշխարից է, եւ նա օգտագործեց իր հայտնի զենքերը եւ միչեւ այսօր նա օգտագործում այդ հայտնի զենքերը։ Եվ չգիտես ինչու միշտ էլ մարդը սրա մեջ ընկնում է եւ պարտվում է այստեղ։ Եվ մարդը վաճառվեց։ Պողոս Առաքյալը ինքն է ասում Ռոմեացիների 7:14-ում, որ ես մարմնավոր եմ մեղքին ծախված։ Ռոմեացիների 7:14։ Գրված է, որ ես մարմնավոր եմ, ես հոգևոր չեմ, մեղքին ծախված։ Դա մարդու կարգավիճակն է, դա Պողոս Առաքյալի կարգավիճակը չի, դա մարդու Ադամի կարգավիճակն է։ Որ ես մարմնավոր եմ, ես մեղքին ծախվել եմ դարեր առաջ։ Այն ժամանակ 4000 տարի առաջ, հիմա արդեն 6000 տարի առաջ Ադամը, առաջին մարդը, դարձավ մարմնավոր էակ, շնչավորից մարմնավոր։ Որպեսզի մենք հասկանանք, թե ինչ փոխանակում գնաց խաչի վրա, ապա մենք պիտի հասկանանք, թե ինչ կատարվեց մարդու հետ։ Եթե որպեսզի մենք հասկանանք, թե ինչ փոխանակում գնաց խաչի վրա, մենք պիտի հասկանանք, թե ինչ կործրեց մարդը այնտեղ Եդեմական պարտեզում։ Սրա մասին շատ եմ խոսել, բայց հիշացնեմ, մեղքի պատճառով ինչ եղավ։ Մարդկային փոխհարաբերությունների վատթարացում, սկսեցին իրարից ամաչել, իրար մեղադրել, հիշում ես չես պատմությունը, շատ լավ հիշում են, գիտենք, շատ են կարդացել, վստահ եմ։ Եդեմական պարտեզում սկսվեց մարդկային փոխհարաբերությունների վատթարացում, իար սկսեցին մեղադրել, սա ես չեմ, այն կինը, որը դու ինձ տվեցիր, կինը ասեց, սա ես չեմ, սա ոսներ, որի դու ստեղծեցիր, այդ ամբողջ մեղադրանքը պտտվեց գնաց Աստծո վրա, նոցին դու ես ստեղծել եւ այլն։ Այսինքն սկսվեց մարդկային փոխհարաբերությունների վատթարացում, ինքնարդարացում գնաց, ծածկեցին իրենց ամոթույքը, ինչով, տերևներով, ինքնարդարացում էր սա։ Ես իմ ձևով կարդարանամ, ես ինքս իմ ձևով կապրեմ, ես ինքս իմ ձևով կանեմ։ Աստծո եւ մարդու փոխհարաբերությունների վատթարացում տեղի ունեցավ։ Հիշում ես, լսեցի քո ձայնը եւ վախեցա եւ պահկվեցի։ Սա Աստծո եւ մարդու փոխհարաբերությունների խզումն էր, որտեւ կար ժամանակ, որ Ադամը լսում էր Աստծո ձայնը եւ նրանք շատ հաճելի զրույց են ունենում Եդեմական պարտեզում, օրվա զով ժամին, երբ որ Աստված գալիս էր եւ նրանք զբոսնում էին, բայց տեղի ունեցավ վատթարացում, փոփոխություն գնաց, փոխանակում գնաց մեղքի պատճառով։ Մտան, անեց, կցավ, լաց, իսկ հետո գլխավոր թշնամին, մահը, մահը սա գլխավոր թշնամինա։ Իդեպ ասեմ, որ սա ամենացավոտ թշնամինա, սա ամենացավոտ հարվածն է, որ կարողանում է այս աշխարհը, մեղքը, Սատանեն հասցնել մարդուն, սա մահվան ցավն է։ Երբ որ մարդը կոտրվում, ավելի շատ հարցեր ունի, ինչուները շատ են այդ ժամանակ, ինչու տեր, թույլ տվեցիր, երիտասարդ մահեր, տարաժամ մահեր, եթե մենք այս ինչուների շղթան շարունակենք և սկսենք մեղադրել, մենք պիտի հասնենք միջև Եդեմական պարտեզ, միջև Ադամ, միջև մեր թշնամին, լավ։ Բայց այս ամենի մեջ Աստված մարդկությանը, մարդկության փրկության խոստումը տվեց, այսօր քույրը խոսեց, ես կշարունակեմ։
Աստված խոստում տվեց մարգությանը, որ ու ինքն էլ իրականացրեց այդ խոստումը։ Նա խոստում տվեց, որ ես կփրկեմ, ու ինքն էլ իրականացրեց։ Նա ասեց, որ դու նենգությամ այս անգամ այո, հաղթեցիր ճակատամարտը։ Հարց չկա, բայց ոչ պատերազմը։ Նա ասեց, որ ես մարդու մենակ չեմ թողնի, եւ այդ ամբողջ հարվածը կվերցնեմ ինձ վրա, որտեւ նա իմ պատկերով եւ նմանությամբ ստեղծված մեկն է, որտեւ նա սիրող Աստված է, որտեւ նա սիրող Հայր է, եւ այդ ամբողջ հարվածը նա ասեց, ես ինձ վրա կվերցնեմ։ Եվ ծննդոց 3:15-ում հիշում ես, կարդացել ենք, որ գրված է, ես թշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջտեղը, եւ քո սերունդի եւ նրա սերունդի մեջտեղը, նա քո գլուխը ջախջախե եւ դու նրա գարշապարը խայթես։ Եվ Աստված մարդու մեջ դրեց փրկության ծրագիրը դեպի հավիտենություն ձգտելու փափագը, ցանկությունը։ Ցանկացած մարդ, որ ծնվում է, նա փափագ ունի դեպի հավիտենություն, կապ չունի ինքը ինչ ազգություն է, կապ չունի ինքը ինչ կրոնի հետևորդ է, միևնույն է, այդ հավիտենության փափագը ցանկացած մարդու մեջ է։ Գիտես դրա մասին որտեղ է գրված, Ժողովող 3:11։ Նա ամեն բան պատշաճ է արել իր ժամանակին, նաև հավիտենությունն է դրել մարդու սրտում։ Ահա թե ինչու դարեր շարունակ մարդիկ միշտ ձգտել են հավիտյան ապրել, փարավոններին տարել են, բուրգերում են, հա այդ փարավոնական բուրգերում են թաղել, նրա այդ նույնիսկ ինչ ասես դրել են, ծառայ են դրել, ոսկի են դրել, որ ինքը այնտեղ հանդերձյալ աշխարհում այդպես էին հավատում, եւ ցանկացած կրոն խոսում է սրա մասին։ Ցանկացած մարդու մեջ կա այդ հավիտենականության փափագը, ինքը մտածում է ինքը հավիտյան ապրելու։ Եվ մարդը այս փափագով սկսեց ապրել, մինչեւ որ կգար Քրիստոս Տերը։ Եվ Հիսուսը կարճ անցնենք քրոնոլոգիան, ծնվեց Մարիամից, գիտենք, որպես Աստծո գառ, նա ծնվեց Գոմում։ Ի Գոմում, բա Աստծո գառ էլ որտեղ պիտի ծնվի, եթե ոչ Գոմում։ Փախան Եգիպտոս, մարգարեությունը տեղի ունեցավ, ապրեց և մեծացավ Նազարեթում, Նազովրեցի կոչվեց։ Իդեպ ասեմ, բոլոր այն 333 մարգարեությունները իրականացան Հիսուս Քրիստոսի կյանքում։ Հիշում ես չէ, որ 5 կտակարանում, 5 ուխտում կա 333 մարգարեություն Հիսուս Քրիստոսի կյանքի մասին։ Եվ այդ 333-ն էլ կատարվեց, բոլորը կատարվեց։ Եվ երբ որ Հիսուս Քրիստոսը խաչի վրա ասեց կատարվեցավ, նա ասեց ինչից հետո, երբ որ սպունգով այդ քացախը փորձեցին տալ, որովհետև դա ին վերջի տեղն էր, որ պիտի կատարվեր։ Եվ դա փորձեցին սպունգով նրան քացախ տալ, եւ նա ասեց կատարվեց, վերջի մարգարեությունը կատարվեց եւ հոգին ավանդեց։ Բայց գանք Հիսուս Քրիստոսի կյանքի վերջին 24 ժամերին, որտեղ այդտեղ կատարվեց հիմնական փոխանակումը, կատարվեց այս 24 ժամա մեջ։ Նախ Հուդան մատնեց, վաճառեց մեր տիրոջ գտնվելու վայրը, եւ սկսվեց առևտուրը, սկսվեց փոխանակում, արժեքների փոխանակումը։ Հուդայի ներսում սա կատարվում էր տարիներ շարունակ, որտեղ նա գող էր, դրա մասին գրված է, որ տիրոջ այն գանձանակը նրա մոտ էր, եւ նա գող էր, դա հենց բաց դուռն էր, որը կար նրա սրտի մեջ, նա առևտուր էր անում ամեն ժամանակ։ Իդեպ ասեմ, կա Հուդայի սինդրոմ, որը միշտ եկեղեցու մեջ պատտվում այդ սինդրոմը։ Բաբսոս, չես գումարը սրա վրա վատնել, ապսոս, չես գումարը նրա վրա վատնել, ինչքան աղքատներ կան, ինչքան կարիքավորներ կան, սա կոչվում է Հուդայի սինդրոմ։ Ինքը չի մտածում աղքատների մասին, ինքը ափսոսում է ուղղակի այդ ամեն ինչը։ Բայց մենք մի եկեղեցում ենք ծառայում, եկեղեցում ենք, որտեղ պիտի լինի ամեն ինչ գեղեցիկ, մաքսիմում լավ, հա, մեր կարողության չափով, մաքսիմում լավ։ Սա մեզ սովորեցնում է, որ պիտի մենք զգոն լինենք։ Կարա թվա, որ մարդը հետևում է, հավատում է Աստծուն, բայց իր ներսում անում է այնպես, ինչպես որ ինքն է ճիշտ համարում։ Նույնիսկ եմ ասում, կարա թվա, որ մարդը հետևում է Աստծուն, հավատում է նրան, ամեն բան նրա մոտ ամեն եւ հալելույա է, բայց իր ներսում ինչ-որ մի բան է կատարվում, ինչ-որ առևտուր է գնում,
Որ ներսի մարդը ապականված է եւ ապականվում առևտրի պատճառով։ Կա, կա ներսում ինչ-որ մեկը նստած գող է ինքը, բաց դուռ է սա։ Եվ թվում է, որ մարդը լավ է գնում, լավ է ընթանում, միչև մի պահ, որ երբ որ կլինի որոշիչը։ Միչև մի պահ, որ կլինի ամենավորոշիչ պահը, այ դու հասկանում ես։ Այդ մանրուքի մեջ էր ամեն ինչ նստած։ Ամեն։ Գիտես Հուդայի համար սա 30 արծաթն էր։ Իսկ քո իսկ իմ Հուդայի համար այդ վաճառվելը 30 արծաթն էր, բա մեր համար դա ինչ որ գինն է։ Ինչպես որ այն մարդը մի քիչ առաջ որի մասին պատմեցին Ալեքսանդրը, միչեվ որ պահն էր ինքը գրված էր, չի վաճառվում։ Բայց երբ որ արդեն գալիս այն որոշիչ պահը, այդտեղ ենք մենք փորձվում։ Ամեն։ Հարց. Ինչ ես դու անում, երբ բախվում են քո եւ տիրոջ ճշմարտությունները։ Սիրում ենք, չէ՞, մենք հայրս, այն 90-ականներից եկած կիսա գողականո, տեսել իմ ճիշտն է։ Ես իմ ճիշտը ունեմ։ Հարց. Ինչ ես դու անում, երբ որ բախվում են քո եւ տիրոջ ճշմարտությունները։ Ում կողն է, կողն ես դու բռնում։ Ում կողն ես դու անցնում։ Այսպիսի հայտնի մուլտիկ կա, Մաուգլի, այն շակալը, որ ուժերի կողմներ, կամ լավ ուրիշ ֆիլմ ասեմ, Սվածվո Մալինովկի, այն պապիկինով այս ասմա, ապյած վլաս մինյայիցը, գալիս են կարմիները, կարմիների հետ էր, գալիս են սպիտակները սպիտակների հետ էր, եթե չես դիտել, անպայման կնայի, շատ հետաքրքիր ֆիլմ է, հին ֆիլմ է, ռուսական, բայց շատ լավն է։ Հիմա ում կողմն ես դու բռնում, երբ որ բախվում են այդ իմ եւ քո, մեր եւ Աստծո ճշմարտությունը, առաջնահերթությունը, ում առաջնահերթություններն են մեր համար առաջնային։ Ես քեզ հարցեր եմ տալի, որի պատասխանը դու ինքդ քեզ տու։ Ում առաջնահերթություններն են մեր համար առաջնային, ի՞նչն ենք մենք առաջի տեղը դնում։ Այսպիսով ամեն բան սկսվեց պարտեզում, երբ որ Հիսուս Քրիստոսը Գեցեմանում աղոթում էր։ Ամեն բան սկսվեց պարտեզում, Գեցեմանի պարտեզում։ Ինչու՞, որովհետև Ադամի դեպքում էլ էր այն կատարվում պարտեզում, բայց եդեմական պարտեզում։ Ինչպես որ Ադամի դեպքում էր սկսվում ամեն բան պարտեզից, եդեմական պարտեզից, այդպես էլ երկրորդ Ադամի մոտ, որն է Հիսուս Քրիստոսը, նորից սկսվեց պարտեզից, բայց այս անգամ Գեցեմանի պարտեզից։ Այնտեղ մահը եկավ, եդեմական պարտեզում մահը մտավ, այստեղ նույնպես Հիսուս Քրիստոսի դեպքում մահը եկավ։ Եվ ես գիտես, կարող եմ քեզ վստահ ասել, որ հենց Հիսուսը մահացավ Գեցեմանի պարտեզում, ինքը իր մեջ, ինքն իր համար, ինքը ասեց, ես այլևս ես չեմ ապրում։ Հայր, եթե կարելի այս բաժակը անսկասրու ինձանից, բայց ոչ թե իմ կամքը թող լինի, այլ քո կամքը թող լինի։ Ոչ թե ինչպես ես եմ ուզում որպես մարդ, այլ ինչպես որ քո կամքն է, թող այդպես լինի, եւ նա հենց այդտեղ Գեցեմանի պարտեզում համաձայնես մահանալ։ Իմ համար, քո համար, ամբողջ մարդկության փրկության համար։ Եվ ինչպես որ մահը մտավ պարտեզ, այդպես էլ այդ Գեցեմանի պարտեզում, այդ մահը պարտվեց Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ եւ սկսվեց փոխանակում արդեն։ Մահը կյանքի հետ։ Ինչպես որ Եվայի անհնազանդության ամբողջ, ինչպես որ Եվայի անհնազանդության պատճառով ամբողջ հարվածը իր վրա վերցրեց ով Ադամը, ճիշտ այդպես էլ տեղի ունեցավ երկրորդ Ադամի, Հիսուս Քրիստոսի դեպքում։ Ինչպես որ Եվան անհնազանդ գտնվեց, մեղ գործեց, խապվեց օձի կողմից եւ այդ ամբողջ հարվածը իր վրա վերցրեց Ադամը, դրա համար կոչվում է ադամական մեղք։ Ադամը իր վրա վերցրեց այդ ամեն ինչը։ Այդպես էլ երկրորդ Ադամի դեպքում ամբողջ մարդկության հարվածը, անհնազանդության հարվածը երկրորդ Ադամը վերցրեց իր վրա։ Որտեղ գրված է, որ Ադամը չէ որ խապվեց Տիմոթեոսի նամակի մեջ, այլ Եվան խապվեց։ Եվ ես այսպես եմ հավատում, որ Ադամը իր թասիբը շարժվեց ու այդ ամբողջ հարվածը իր վրա վերցրեց։
Եվ Հիսուսին քննեցին ատյաններում, թե աշխարհիկ, թե կրոնական։ Հիշում ես, չէ՞, որպես Աստծո գառն պիտի անարատ գտնվեր։ Եվ նրա վրա պիտի ոչ մի արատ չլիներ, որովհետև անարատ գառը պիտի մորթվեր Զատիկին, անարատ գառ պիտի մատուցվեր Աստծուն։ Եվ 3 օր, երբ որ գառին վերցնում էին, տանում էին, նրան 3 օր պիտի զննեին, հանկարծ արատ չլինի, հանկարծ կույր չլինի, նրան պիտի մանրամասն զննեին, հանկարծ չգիտեմ, ինչ որ մի արատ չգտնվի, թոփալ չլինի, եւ այլն, եւ այլն, եւ նա անարատ գտնվեց։ Թե կրոնական առաջնորդներն են նրան քննում, թե աշխարհիկ ատյաններում նրան քննեցին։ Եվ որևէ մեղք չգտնելով, ես մի բանաստեղծություն եմ գրել եւ կներկայացնեմ քո դատին։ Ուղղակի երբ որ այս թեմայի շուրջ մտածում էի, խորհում էի, ուղղակի եկավ, այս խոսքերը եկան, այս տողերը եկան եւ ես որոշեցի այն գրել։ Այսպիսով, եւ որևէ մեղք չգտնելով հավաքվեցին, դավ նյութեցին, որոշեցին մահվան մատնել մեր անմահին, կյանք տվողին կյանքից զրկել, ունենգությամբ դատապարտել, տանջել, թքել, խայտառակել, սուրբ մարմինը հագուստներից լոկ մերկացնել, հարվածներին եւ մարդկային ապտակներին ծանոթ դարձնել, ամբողջությամբ վերքով պատել, ու ծաղրելով թագավորին, մեր օծյալին, Աստծո գառին, մորթվելու տարվող մունչ դիմացող մեր մաքին դատապարտել, ու հագուստները հանելով վիճակ գցել, խաչը հանել, փայտից կախել, գամել, մեխել, մեխով ծակել այն ձեռքերը, որ բժշկեց, ազատագրեց, մաքրեց, սրբեց, վերականգնեց, շատ քաղցածներին էլ կերակրեց, մեխով ծակել այն ոտքերը, որ ծովով քայլեց, անվերջ շրջեց ու մեզ պատմեց իր հոր մասին, իմ հոր մասին, այն ոտքերը, որ չափսոսեց, հետո օծվեց, մազերով էլ սրֆեց եւ մահվան պատրաստվեց, ու բռնեցին թագավորին, շղթաներով ձեռքը կապին, խաչը իսկույն ուսին դրին եւ միասին Գողոթայի ճամփան բռնին, լռություն էր կատարյալ տիրում, արեգակն ու լուսինն էլ ամպերով էին ծածկվում, ողջ երկիրն էլ խավարով էր պատում, ու մարդկանց սրտերն էին կործանվում, եւ լսվեց ձայնը Ադամի, այն երկրորդի, երկնայինի, «Էլա, Էլա Սավախթանի, հայրիմ, հայրիմ, ինչու դու ինձ թողեցիր»։ Կրկին լսվեց ձայնը թագավորի, կատարվեցավ, ես հաղթեցի, ով մարդկություն, հաշտվիր հոր հետ, չկա այլևս դավադրություն, չկա տանջանք և ոչ մի ցավ, չկա արցունք ու ոչ մի մեղքի հատուցում, ես վերցրեցի ու հաղթեցի, խաչապայտին երբ գամեցին, ողջ մեղադրանքը ջնջեցի, կատարվեցավ, կատարվեցավ այն բաժինը, որը իմն էր, փրկագնվեց մեղավորիս կյանքը, որ մահինն էր, ոտքի երկիր, ոտքի երկինք, օրհնեցեք մուտքը թագավորի, օրհնեցեք Աստծուն Հայաստանի։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Գիտես, նա կախված էր փայտից, մեր Տերը, Հիսուս Քրիստոսը, նա փայտից էր կախված, ինչու, որովհետև ծառից կախվածը պատճառ դարձավ մարդկության կործանման, ծառով էլ պիտի ավարտվեր։ Ու այստեղ ես, այն ինչ որ ծառից էր կախված, այն պտուղը, այդտեղից սկսվեց ամեն ինչ, Եվան տեսավ, աշկը տեսավ, աշկի ցանկություն, մարմինը փափագեց, մարմնի ցանկություն, եւ ես կյանքի ամբարտավանությունը, հպարտությունը, գորդեստ ժիցեյսկը, եվ այդտեղ պարտությունը սկսվեց, այդտեղ էլ պիտի ավարտվեր, հենց փայտից կախվածը պիտի փրկեր մարդկությունը։ Նա մերկ էր, ամբողջությամբ մերկ էր, ինչու, որովհետև առաջին Ադամն էլ, երբ պարտեզում էր, եւ երբ որ նա մեղք էր գործում, նա ամբողջությամբ մերկ էր։ Համար երկրորդ Ադամը
Հիսուս Քրիստոսը, մեր Տերը երկնքից նույնպես պիտի մերկ լիներ։ Իր ամբողջ մարմինը պիտի մերկ լիներ։ Որտեվ Կորինթացիների առաջին Կորինթացիների 15-րդ գլխում է գրված, որ երկու Ադամ կա։ Մեկը հողից, այս առաջին Ադամը հողից, իսկ երկրորդ Ադամը երկնքից, մեր Տերը երկնքից, ինչպես որ հիմա մենք կրում ենք առաջին Ադամի պատկերը, հիմա մենք բոլորս առաջին Ադամի պատկերն ենք կրում, բոլորս հողից ենք, մի օր կմահանանք եւ հողի կվերածվենք։ Ցանկացածս այստեղ ոչ ոք մենք չենք ապրելու, ցանկացած մարդ ծնված օրին մահվան հերթի է կանգնած։ Երբ կլինի այդ օրը, ես չգիտեմ, Տերը գիտի միայն։ Բայց ինչպես որ հիմա մենք բոլորս կրում ենք առաջին Ադամի պատկերը, այդպես էլ մենք բոլորս էլ կրելու ենք երկրորդ Ադամի, Հիսուս Քրիստոսի պատկերը։ Գիտես, երբ որ գա մեռելների հարությունը, որտեղ նա էր Անդրանիկը, երբ որ մեռելներից հարություն առավ, անական անապական մարմնով նա եկավ, հայտնեց իրեն աշակերտերին, այդպես էլ ես եւ դու կգա մի օր, երբ որ Աստծո վերջին փողը կհնչի եւ բոլորը, ովքեր որ ննջել են Քրիստոսով, հարություն են առնելու եւ անապական մարմին են հագնելու, այդ մարմինը այլևս չի կարող մեղ գործել, այդ մարմինը այլևս չի կարող ապականություն տեսնել, որտեղ առաջին մարմինը ինքը ապականություն տեսնելու է, հողի է վերածվելու, երկրորդ մարմինը այն չի կարող մահանալ, երկրորդ մարմինը չի կարող մեղ գործել, երկրորդ մարմինը չի կարող ապականվի այն հավիտյան ապրելու տիրոջ հետ, եւ ինչպես որ առաջին Ադամն ենք մենք հիմա, այդպես է երկրորդի պատկերը պիտի կրենք։ Բոլորն են հարություն առնելու թանկագիներս։ Բայց Տիրոջ խոսքը ասում է Երանի նրան, ով որ առաջին հարության մեջ բաժին ունի։ Որտեղ առաջին հարությունը լինելու է արդարների հարությունը, եկեղեցու հարությունը։ Նրանց հարությունը, ովքեր որ Քրիստոսով ննջեցին, ովքեր որ մահացան Քրիստոսով։ Բայց վայ նրանց, ովքեր որ երկրորդ հարությանն են պիտի մասնակցեն։ Դա արդեն աշխարհի, դա արդեն մեղավոր մարդկանց հարությունն է լինելու։ Լավ, սրա մասին մեկ օր ես խոստանում եմ, կխոսեմ։ Գիտես, եվ նա մերկ էր, որտեղ առաջին Ադամն էլ նույնպես մերկ էր։ Նրա գլխին փշե պսակ դրեցին, ինչու՞։ Որովհետև նա փոխանակեց, խաչի վրա գրած փոխանակում, նա փոխանակեց թագավորական թագը փշե պսակով։ Եվ նա ինքնակամ հրաժարվեց այդ թագավորական թագից իմ և քո համար։ Եվ վերցրեց այն փշե պսակը իմ և քո փոխարեն։ Ինչ էր փուշը։ Գիտես, փուշը սկսեց աճել մեղքից, անեսքի հետևանքով։ Այստեղ ես, երբ որ Աստված անիծում էր երկիրը, նա ասեց, որ երկիրը փուշ և տատասկ, փուշ աճեցնի։ Եվ նա այդ փուշը սկսեց աճել մեղքի պատճառով, մեղքի հետևանքով։ Ահա, այդ մեղքը ամբողջությամբ Հիսուսը կրեց իր գլխին, այդ փուշը նա կրեց իր գլխին, նա վերցրեց իր վրա։ Հաջորդը, ինչ փոխանակում գնաց խաչի վրա, հայրը նրան թողեց, ինչու, որովհետև առաջին Ադամն էլ էր մենակ, հոր ներկայությունից դուրս նա մեղք գործեց, եւ երկրորդ Ադամը նույնպես պիտի մենակ լիներ, ամեն բան պիտի լինի այստեղ ատեղին ասել ճշտով։ Ամեն բան ճիշտ պիտի լիներ։ Նա, ինչպես որ առաջին Ադամը մեղ գործեց Աստծո ներկայությունից դուրս, այդպես է երկրորդ Ադամը պիտի հաղթեր, հաղթեր մենակով, ամբողջ մարդկության փոխարեն։ Ինչպես մարդ նա եկավ ես երկիր, ապրեց և մահացավ ինչպես մարդ, և հաղթեց մարդու փոխարեն։ Որտև նա 100%-ով մարդ էր և 100%-ով Աստված էր, մեկ մարմնի մեջ, որտեղ Աստված հաճեց, գրված է Կողոսացիների նամակի մեջ, որ ամբողջ Աստծո լիությունը նրա մեջ ապրեր, բայց մենք չմոռանանք, որ նա նույնպես մարդ էր, եւ հենց այդ մարդկային բնություն էր խոսում Գեցեմանի պարտեզում, թող որ ես բաժակ ինձանից զանց կենա, թող որ անցնի ինձանից այս բաժակը, դա մարդկային էություն էր խոսում, բայց ոչ ինչպես ես եմ ուզում, ինչպես մարդն է ուզում, այլ ինչպես թող լինի քո կամքը, աստվածային կամքը։ Սա է պատճառը, որ հայրը նրան թողեց, որտեղ մարդը պիտի մենակով հաղթեր, մենակով հաղթեր չարին, մենակով հաղթեր սատանային, մենակով հաղթեր այդ ամեն ինչը։ Ամեն։
Ամեն բան պիտի արդար լիներ, այո, ամեն բան պիտի լիներ արդար։ Եվ նորից եմ ասում, ամեն բան պիտի լիներ ճշտով։ Գիտես, հաջորդը ինչ կատարվեց, Ադամը իր մեղքով մեզ հեռացրեց հորից, Հիսուսը իր հեռանալով մեզ մոտեցրեց հոր հետ։ Նորից եմ ասում, Ադամը իր մեղքով մեզ հեռացրեց հորից։ Դա համար գրված է, որ հիմա ասում եմ, հաշտվեք Աստծո հետ։ Հիմա եկել է հաշտության պահը։ Աստծո ընդունելու տարին, այդ յուբիլեյնի գոտ, որ ասում է, Աստծուն ընդունելու տարին եկել է արդեն այստեղը 2000 տարի։ Եվ առաջին Ադամը մեզ հեռացրեց հորից, եւ մարդկությունը 4000 տարի հեռու էր ապրում Աստծուց, 4000 տարի հեռու էր Աստծուն ապրում հորից, բայց երկրորդ Ադամը, Հիսուս Քրիստոսը, ինքը մեզ մոտիկացրեց հոր հետ, հեռանալով, երբ որ հայրը նրան լքեց, թողեց, դա էր ասում, «Էլա, էլա, լամա սաբակթանի, հայրիմ, հայրիմ, ինչու դու ինձ թողեցիր»։ Ահա պատասխանը, նա մենակով պիտի հաղթեր, եւ այդ հեռանալով նա մեզ պիտի մոտիկացներ Աստծուն։ Ամեն։ Նրան փորձեցին սպունգով ջուր տալ, բայց նա, այսինքն ներողություն, քացախ տալ ջրի փոխարեն, բայց նա չխմեց, նա չվերցրեց այդ ամենը, վարկածներ կան խի, օրինակ մեկ անգամ Հովի Վարդուրը մի վարկած ասեց, դա ինձ շատ է դուր գալիս, ինչ էր սպունգ այն ժամանակ առաջի դարում, դա որ սպունգն էր, դա գիտես որն էր, դա զուգարանի թուղթն էր այն օրվա, այն ժամանակվա, եվ զիվորները այդ սպունգով ուղակի լվացվում էին, եվ հենց այդ մաքրման սպունգով նրան փորձեցին ջուր տալ, քացախ տալ, եվ ահա քեզ ժուշկալության օրինակ, որ մենք պիտի ժուշկալ լինենք, ինչքան էլ մենք ուզենանք, եթե դա Աստծո կամքից դուրս է, Աստծո կամքի դեմ է, մենք պիտի ժուշկալ լինենք թանկագիներս։ Հաջորդը, Հիսուսի կողքը ծակեցին, երբ նա մահացած էր, և ջուրն ու արյունը առանձին հոսեցին, ինչու։ Գիտես, երբ որ Հիսուսը խաչի վրա մահացավ, զինվորները մոտիկացան, որ ջարդեն նրանց ծնկները, այնտեղ երեք խաչ կար, երկու ավազակների մեջ տեղը խաչված էր մեր Տերը, և նրանք ջարդեցին առաջի ավազակի ծնկները, երկրորդ ավազակի ծնկները, ինչու, որ մահը շուտ հասնի, որովհետև նրանք հենվում էին իրանց ոտքերին և բարձրանում էին, շունչ էին քաշում, նորից կախվում էին այդ փայտից, որովհետև կախված վիճակում անհնարին էր շնչել, որովհետև կախված վիճակում թոքերը ամբողջությամբ այտուցված են և ջուր կար թոքերի մեջ, և դժվարանում էր մարդը շնչել, և երբ որ ջարդում էին խաչի վրայից կախվածի մարկանց ծնկները, նրանց ուղղակի կախվում էին և մահը շուտ էր վրա հասնում, և նրանք մոտիկացան, որպեսզի արագացնեին պրոցեսը, մոտիկացան, որ ջարդեին և տեսան, որ նա արդեն մահացած է, էլ ջարդելու կարիք չկա, և վերցրեց զինվորներից մեկը գեղարդը և ծակեց Հիսուս Քրիստոսի կողքը, ինչպես որ Ադամն էր քնած, և քնած ժամանակ Աստվածխորը քուն բերեց և Եվային հանեց Ադամի կողքից, այդպես էլ երկրորդ Ադամի դեպքում նա ննջեց խաչի վրա, նա քնեց խաչի վրա, նա մահացավ խաչի վրա, և եկեղեցին դուրս պրծավ նրա կողքից, որտեւ եկեղեցին ինքը գնվել է հենց նրա արյունով։ Ամեն, և ջուրը և արյունը առանձին հոսեցին, ինչու, որովհետև նրա թոքերը ամբողջությամբ ջրի մեջ էին, և ջուրը առանձին գնաց, և գեղարդը մտավ թոքը ծակելով, մտավ նրա սիրտը, խոցեց նրա սիրտը, և երբ որ գեղարդը դուրս եկավ, արյունը էլ առանձին հոսեց, և գիտես հետաքրքիրը որն է, որ նա զբաղացրեց մեր տեղը խաչի վրա, այդ տեղը ինձ էր պատկանում, դա իմ տեղն էր, դա քո տեղն էր։ Եվ այսօր, երբ որ դու մոտիկանաս հաղորդության հացին, ես խնդրում եմ, խորիր ա սրա մասին, մտածիր, թե Տերը ինչ արեց, Տերը ինչ կատարեց խաչի վրա, Տերը ինչը ինչի հետ փոխանակեց, ինչը ինչով փոխվեց։ Մենք եկեղեցին պարտավոր է հասկանալ, թե ինչ է արել Տեր Հիսուսը խաչի վրա։ Միևնույն է, ինչքան էլ մեր մարդկային ուղեղներով խորհենք, մենք չենք կարող ամբողջը հասկանալ, բայց մեզ տրված է այդ խորհուրդները, մեզ տրված է այդ ամենը, որտեղ մեր մեջ բնակվող Սուրբ Հոգին դա կարող է մեզ բացել, դա կարող է բացահայտել, թե Տերը ինչ ցավերի մեջով անցավ, որպեսզի փրկի ինձ և քեզ։ Երբ որ մենք հասկանանք խաչի վրա կատարված
աշխատանքի լիությունն ու կատարվածի կատարելիությունը այս ժամանակը կարողանանք վերցնել մեզ հասանելիք օրհնությունները։ Հակառակ դեպքում մենք չենք կարող դրան հասնել։ Մենք ուղղակի յոլա գնացող քրիստոնյաներ կլինենք։ Բայց եթե որ մենք հասկանում ենք, թե ինչի հետ փոխվեց, ինչի հետ փոխանակվեց, մենք կարող ենք այդ լիության մեջ ապրել։ Որտեղ գրված է եկեղեցու մասին, որ նա լիությունն է, որ լրում է, լրացնում է ամբողջ երկրի վրա։ Եվ եթե դու չիմանաս քո ժառանգությունը, եթե դու չիմանաս այն ինչ որ քեզ է պատկանում, դու ինչպես կարող ես այդ օրհնության մեջ ապրել։ Ահա թե որն է պատճառը, որ շատ քրիստոնյաներ այդպես էլ ապրում են այդ ծայրահեղ վիճակների մեջ, անեսքի մեջ, տանջվում են ուղակի, որտեղ չեն հասկանում իրականում ինչ տեղի ունեցավ խաչի վրա, Տերը ինչի հետ փոխանակեց։ Գիտես, խաչի էությունը կայանում է նրանում, որ Հիսուսը զբաղեցրեց մեր տեղը։ Ասեց, այդ ամբողջ հարվածը ես ինձ վրա եմ վերցնում, այդ ամբողջ անեսքը ես ինձ վրա եմ վերցնում, այդ ամբողջը իմն է, ես փափագում եմ քեզ, ուզում եմ քեզ, արի ինձ վրա, անեսք, դատապարտություն արի ինձ վրա, ես խաչի վրա եմ, եւ ես ունեմ բազում վերքեր, բազում վերքեր բոլորին թանկագիններս բժշկելու համար։ Ես ունեմ բազում վերքեր եւ չկա մի հիվանդություն, որի պատասխանը ես չունեմ, որտեղ նա խոցվեց մեր համար, մեր անօրենությունների պատճառով նա վերցրեց մեր հիվանդությունները իր վրա, իր խաչի վրա, եւ գամեց խաչապայտին եւ դատապարտեց իր մարմնի մեջ այդ ամենը։ Ես խնդրեմ փառաբանության թիմը գա արդեն։ Չկա մի բան, որի պատասխանը չկա մեր տիրոջ խաչի վրա։ Եվ գիտես, Հիսուսը փոխանակեց, ես մի այսպիսի ցուցակ եմ գրել։ Հիսուսը փոխանակեց ուրացումն ու դավաճանությունը հավատարմությամբ։ Գողգոթյան, մահվան ճանապարհը կյանքի ճանապարհով, մերժվածությունը ընդունված լինելով, մեղքը արդարությամբ, վերքերը բժշկությամբ, գերությունը ազատությամբ, աղքատությունը հարստությամբ, հայտարակությունը փառքով, օտարությունը որդեգրությամբ, թշնամությունը հաշտությամբ, փշե պսակը փառած պսակով, մահը կյանքով, հավիտենական կյանքով, անեսքը օրհնությամբ, դժողքը դրախտով, անմաքրությունը սրբությամբ, անհուսությունը հույսով, տագնապը խաղաղությամբ, տխրությունը ուրախությամբ, դառնությունը քաղցրությամբ, չարությունը բարիությամբ, հպարտությունը հեզությամբ, անհավատությունը հավատքով, ատելությունը սիրով, պարտությունը հաղթանակով։ Ահա մեր ժառանգությունը, ահա թե ինչ տեղի ունեցավ խաչի վրա, ահա փոխանակումը խաչի վրա, ինչը ինչի հետ մեր Տերը փոխեց։ Եվ այս ամենի վրա ես կարող եմ ժամերով կանգնել և խոսել։ Եվ մենք մի ժամանակ մարդ չենք համարվում, բայց հիմա սովորդիք ենք։ Եվ մի ժամանակ մենք աղբ ենք այս երկրի համար, այս աշխարհի համար, բայց Տերը քեզ ընդունեց։ Եվ հիմա դու գիտես համարձակությամբ կանգնի ու ասա Աբա հայր, որ նշանակում է Պապա ջան։ Մի ժամանակ մենք ատելի ենք և ատում ենք մեկս մյուսին, բացի մա Աստծո սերը, որն է կատարելության կապը, մեզ կապում է մեկս մյուսին, մեզ ձգում է մեկս մյուսին։ Գիտես, մի շատ հետաքրքիր բան ասեմ, իմ կյանքում այդպես է, և վստահ եմ, որ քո կյանքում այդպես է նույնպես, որ գիտես, Քրիստոսի արյունը մեզ ավելի հարազատ է դարձնում, քան գիտես իմ հարազատ մարդկանց հետ, իմ բարեկամների հետ, ես դա կարող եմ վստահ ասել, իմ մոտ ամենայն դեպս այդպես է։ Այս ընտանիքը ինձ համար ամենաբարձր ընտանիքն է, որտեղ մենք Քրիստոսի արյունով գնվեցինք, Քրիստոսի արյունն է մեզ կապում, և կատարելության կնիքը, կապը դա սերն է։ Խնդրում եմ, երբեք այդ սերը, այդ կապը չարձակես, այլ ես աղոթում եմ, որ այդ կապը գնալով դու քարկապ գցես։ Ես աղոթում եմ, որ Տերը իր ձեռքերով այդ կատարելության կապը, սերը քարկապ գցի մեզ, մեկս մյուսի հետ, որ մենք շինվենք հոգևոր մի տաճար, որովհետև երբ որ առաջի տաճարը շինվում էր, այդ քարերը մեկը մյուսին կապում էր ոսկին։ Գիտես, մենք նույնպես հոգևոր տաճար ենք շինվում,
եւ այդ ոսկին այսօր այդ ոսկու դերը Տերն է տանում։ Տերն է մեզ մեկս մյուսին կապում իրար։ Եվ այնինչ որ Տերը միացնում է, թող ոչ ոք հավիտյան չբաժանի։ Ամեն։ Մի ժամանակ հպարտ ենք ինչներից վրա, ես չգիտեմ, բայց եկավ հեզությունը։ Մենք հասկացանք, որ Աստված հպարտներին հակառակ է, միշտ դեռ խոնարհներին եւ հեզերին շնորհքա տալիս։ Եկեք ինձ մոտ բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ինձ հանգիստ կտամ եւ ինձանից սովորեք, որովհետեւ ես հեզ եմ։ Հեզ եմ եւ սրտով խոնար։ Ահա թե մենք ումից պիտի սովորենք։ Մի ժամանակ մենք էությամբ չար էինք։ Այո, մեկը չկա, որ բարի է, եթե ոչ Աստծով, բայց եկավ տիրոջ բարությունը։ Մի ժամանակ դառն էին այն ջրերը, որ մեզանից դուրս էր բխում։ Ենք հայրս սիրում ենք, համիշտ բողոքել բողոքավորներ ենք, բայց եկավ քաղցությունը տիրոջ, ու երբ որ քո հետ շփվում է որևէ մեկը, նա պիտի ճաշակի քեզանից տիրոջ քաղցությունը։ Մի ժամանակ տխրություն կար, համենայն դեպս իմ սրտի մեջ ամեն ժամանակ ես չգիտեմ ինչու տխուր էի, տրտունջ էի, երբ որ ինձ հարցում էին ինչպես է գործերդ, ոնց պիտի լինի, պատա թեկուզ լավ լիներ, բողոքես չէ որ լավ լինի, կամ ասելուց մետ աչքի ուրուն կապես վրեց, որ հանկարծ աչքով չտան։ Բայց ես հասկացա, գիտես, որ ամեն ժամանակ ուրախ եղիր։ Տեր ասես, ամեն ժամանակ ուրախ եղիր, ասում եմ քեզ, ուրախ եղիր ամեն ժամանակ։ Մի ժամանակ, որ տագնապն էր իմ և քո ներսում, խաղաղության իշխանը եկավ և խաղաղություն բերեց մեր սրտերի մեջ։ Անհուսություն կար իմ կյանքի մեջ, գիտես, երբ որ ես մտածում էի, լավ, հասա 70-80, հա, տարի, չգիտեմ, ինչքան կապրեմ, հետո։ Այդ հետոն ինձ ներսից կրծում էր, այդ հետոն գիտես ինձ ինչպես էր վախեցնում, ես տագնապած էի, բայց հիմա հույսով եմ լցված, ես հույս ունեմ, որ մեկ օր կանգնելու եմ իմ տիրոջ առաջ, մեր տիրոջ առաջ, մեր հոր առաջ, ահա հույսը, հույսը երբեք չի ամաչեցնում թանկագիներս։ Մի ժամանակ անսուրբ էինք, անմաքուր էինք, պիղծ էինք, բայց տիրոջ արյունով սրբվեցինք։ Ես ուզում եմ քեզ մի բան ասել, դու տիրոջ սուրբն ես, դու տիրոջ համար առանձնացված ես, սուրբ նշանակում է կադոշ, առանձնացված, ես աշխարհից զատված, տիրոջ անոթն ես դու տիրոջ տան մեջ, ուրեմն սուրբ պայի քեզ ամեն ժամանակ։ Գիտես, մի ժամանակ մեր բաժինն էր դժողքը, բայց հիմա Տեր ասեց, ես գնում եմ ձեր համար բնակարաններ պատրաստեմ, երբ որ պատրաստեմ, ես կգամ քո հետևից, երբ որ պատրաստեմ, ես կգամ ձեր հետևից, քեզ տանելու ինձ մոտ։ Եվ գիտես, մի բան եմ ուզում քեզ ասել, աշք չի տեսել, ականջ չի լսել, եւ մարդու մտքին անգամ չի եկել այն, ինչը Տերը պատրաստել է իրեն սիրողների համար։ Այստեղ կան տիրոջ սիրողներ, հա, թափարի քո ձեռը, այստեղ կան տիրոջ սիրողներ, ուրեմն գիտես ինչ, պատրաստվիր, որ զարմանաս, պատրաստի, որ Տերը քեզ զարմացնելու է, որտեղ այն, ինչ որ դու չես տեսել, քո ականջը չի լսել, քո միտք անգամ չի եկել այն հրաշքների համար, որը Տերը պատրաստել է իմ և քո համար, և նա կգա և մեզ կտանի, և ամբողջ հավիտենությունը բավարար չի, որ մենք ամեն ժամանակ կանգնենք և զարմացած ասենք, սուրբ է, սուրբ է, սուրբ է, սուրբ է, սուրբ է, սուրբ է, անվերջություն, սուրբ է զորաց Տերը, դեմ ամեն ժամանակ Տերը պատրաստում է մեզ զարմացնել։ Եվ փոխանակվեց անեսքը օրհնության։ Մի ժամանակ, որ մենք մեր հորից, Հերը իր հորից, պապիկից, մենք այդպես ժառանգում էինք, հա, այն անեսքը, հիմա այն փոխարինվեց ինչով, օրհնությամբ։ Մենք այսուհետ իար չունենք անեսք փոխանցելու, որպես ժառանգություն, մենք իրար մեկս մյուսին փոխանցում ենք օրհնություն։ Ես իմ երեխային փոխանցում եմ օրհնություն, իմ երեխային, իր երեխային, իր երեխան, նրա երեխային, միչև որ մեր Տերը կգա, եւ փոխարինվեց, փոխանակվեց խաչի վրա, անեսքը օրհնությամբ, մահը կյանքով, հավիտենական կյանքով, որտեղ Տեր ասեց, ես եկա, որ դու կյանք ունենաք, եւ ել ավելին ունենաք,
կյանք ունենաք այստեղ երկրի վրա 70-80 թող 120 միջև, լավ։ Բայց ես եկա, որ դուք ունենաք կյանք, կյանք այստեղ, կյանք, օրհնված կյանք, հաղթական կյանք, եւ ավելին, հավիտենական կյանք։ Այնտեղ Տիրոջ հետ, Տիրոջ մեջ։ Մի ժամանակ, որ մենք այո, մտքեր, ծակող մտքեր, փշե պսակ, որ խայտառակում էր մեզ, որ ծակում էր մեր միտքը, անհանգստացնում էր, դա փոխարինվեց հառասպսակով։ Եվ ինչպես որ Պողոս Առաքյալ ասեց, ընթացքս անցա, հավատքս պահեցի, այ հիմա սպասվում է ինձ հառասպսակը, եւ ոչ միայն ինձ, այլ բոլոր նրանց, ովքեր որ ինչ սիրեցին Տիրոջ գալուստը։ Արի սպասենք Տիրոջ գալուստը, արի պահենք հավատքը, ընթացքը անցնելով, եւ այս ժամանակ ինձ եւ քեզ սպասվում է փշե, փսակի, փոխարեն, փառած պսակը։ Ամեն մի ժամանակ, որ մենք թշնամի ենք Աստծո հետ, հիմա հաշտվեցինք նրա հետ, մենք օտար ենք, հիմա որդեգրվեցինք, մենք խայտառակ եղած ենք, բայց հիմա փառքով ենք պսակված։ Մի ժամանակ, որ այո, աղքատություն դա մեր բաժինն էր, դրվացա, որ նա այդ ամենը կրեց իր վրա, նա թեև հարուստ լինելով աղքատացավ, որ մենք նրա աղքատությամբ հարստանանք։ Մենք գերեվարված ենք, մենք գերության մեջ ենք, մեղքի, մարդկային ցանկությունների, բայց հիմա դու ազատ ես այդ ամենը Հիսուս Քրիստոսով։ Ամեն։ Եվ նրա վերքերով մենք բոլորս բժշկված ենք։ Մեղքը այլևս իմ եւ քո կյանքի մեջ չկա, եւ ոչ ոք չի կարող քեզ քո ականջին շշնջալ, որ դու մեղավոր ես։ Ասա, ես Տիրոջով արդարն եմ, ես արդարացված եմ իմ Տիրոջով։ Ամեն։ Մի ժամանակ մենք մերժված ենք եւ Աստծուց ընկած, բայց մենք հիմա ընդունված եղանք։ Եվ գողության մահվան ճանապարհը, որով մենք պիտի քայլենք, պիտի գնայինք, Տերե, մեր փոխարեն անցավ, տալով մեզ կյանքի ճանապարհ դեպի հավիտենություն։ Եվ Հիսուս ասեց, ես եմ կյանքը, եւ ես եմ դուռը, եւ ես եմ ճանապարհը։ Մենք միայն նրանով կարող ենք գնալ և տեսնել հորը։ Գիտես, ես աղոթում եմ իմ աղոթքն այսօր, որ թե այստեղ երկրի վրա Տերը գրկի քեզ, գրկի քեզ իր հոգով, իր հոգում, և արձակի իր հայրական զորությունը քո կյանքի մեջ։ Եվ երբ որ դու և ես մենք մի օր գնանք այնտեղ, Հայրը գրկաբաց ասի, բարի գալուստ իմ որդի, բարի և հավատարիմ ծառա, ես ճանապարհ անցա քո փոխարեն, որ դու գաս ինձ մոտ։ Ամեն։ Ես ուզում եմ աղոթենք մենք, մինչև որ դու կընդունես հաղորդություն, ես կխնդրեմ ծառաները բաժանեն, մինչև որ դու կընդունես հաղորդությունը, ես խնդրում եմ խորհիր, մտածիր այս անցած ճանապարհի մասին, Տիրոջ կատարած զոհի մասին, խաչի մասին, այն ամեն մի վերքի մասին, որ Տերը ստացավ իր մարմնի վրա։ Մարգարեն կգրի, որ նրա մարմնի վրա տեղ չկար, որ մենք ճաշակեինք, նա ամբողջությամբ ծեծել է, և նա ամբողջությամբ վերքով էր պատված, և տեղ չկար, որ ճաշակեինք, նրա մորուքը ամբողջությամբ պոկել էին նրա երեսից, տանջել էին և արյունով պատել նրա մարմինը, ամբողջությամբ վերքով էին պատել իմ և քո համար։ Գիտես, մտածի, խնդրում եմ, խորհի, և իրականում քո անձը արժանի դարձրու Տիրոջ մարմնին և արյանը, ինչպես ապաշխարությամբ։ Մենք ունենք մի ինստիտուտ, որը կոչվում է ապաշխարության ինստիտուտ, և այդ ինստիտուտը ոչ ոք դեռ չեղյալ չի համարել։ Եթե կա քո սրտի մեջ ծանրություն, չներում, ես խնդրում եմ քեզ, ուղղակի խնդրում եմ, ների, որպեսզի ներվես։ Պողոս Առաքյալն է սրա մասին զգուշացնում, որ դրա համար ձեր մեջ կան շատ ցավագարներ, հիվանդներ և քչերներ, քչերը չեն, որ ննջել են,
որովհետև անարժանությամբ են մոտիկացել Տիրոջ բաժակի եւ Տիրոջ մարմնի։ Եսա այստեղ քննություն ա գնում քո սրտի մեջ, թե ինչ առևտուր ես դու անում քո սրտի մեջ։ Ես ուղղակի պեչի առևտուր անել, ուղղակի հանձնիր Աստծուն ու վերջ։ Եթե ինչ-որ մեկի դեմ բան ունես, ուղղակի ներիր ու վերջ։ Մի ներիր ու ասա, բայց ոչ, ների, ես ներում եմ եւ վերջակետ։ Եվ Տեր իմ դատը տես, եթե դու ստորակետ ես դնում, Տերը չի կարա խառնվի։ Բայց եթե դու դնում ես վերջակետ, Տերը կխառնվի, հավատալ կխառնվի։ Եվ քեզ կարդարացնի, եթե չար լեզուներ են, եւ քո ընթացքը մաքուր կդարձնի։ Ամեն։ Արի գիտես, փոքր ժամանակ վերցնենք, ուղղակի լռության մեջ, նայի քո ներսի մարդուն, խորհի, մտածի, ապաշխարի, քո մեջ տուր են մարդկանց անունները, որոնց չես կարողանում բաց թողնել, Տեր, նրանց տալիս եմ քեզ։ Ների ինքդ քեզ հենց առաջինը, որովհետև հեշտ է շատ ժամանակ ներել կողքինին, դիմացինին, բայց շատ դժվար է ներել քեզ, ների քեզ, եթե ինչ-որ մեկը դրա կարիքն ունի։ Արի փակենք մեր աչքերը, հա պատկերացնու Տերը հենց հիմա քո առաջ կանգնած ու նայում է քո սրտի մեջ։ Հալելույա Տեր, դու այստեղ ես, քո Սուրբ Հոգով, քո բուժեշկարար զորությամբ, դու այստեղ ես, եւ մենք հենց հիմա մեր Սուրբ Աստված, մեր Հայր ներեղություն ենք խնդրում, մեղքերի համար մեր, գիտակից թե անգիտակից, որ մեղքերը, որ անգիտակից են, խնդրում ենք բացիր, բացիր հանի ջրերես, որ մենք նայենք ու տեսնենք, ապաշխարենք, ապաշխարության պտուղ բերենք, եւ այլևս չվերադառնանք դրան։ Հայտնիր մեզ Տեր, հայտնիր մեզ քո սրբությունը, որ մենք միայն քո սրբության նայելով կարող ենք տեսնել մեր իրական վիճակը, մեր անմաքրությունը, այն տեղերը, որտեղ որ կարիք ունեն քո բժշկության, քո սրբության, քո արդարության։ Տեր, ընտրում ենք, մենք ես թույլ ենք տալիս իրական ու Սուրբ Հոգի, որ դու մեր կյանքերի մեջ, մեր հոգիներում, քերի մեջ, մեր ցանկությունների մեջ, մեր դրդապատճառների մեջ շարժվես, հայլես, մաքրես, եւ ամեն մի առևտուր, եթե արվում է մեր սրտի մեջ, մենք ես թույլ ենք տալիս, ինչպես որ դու մտար տաճար, մետ ամենը